բոլորում արձային հերոստանգերության եթերում ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ հաղորդաշարն է բարև ձեզ այսօր զրուցելու ենք Ֆրիդտյոֆ Նանսենի անվան մարդու իրավունքների պաշտպանության հայկական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Հարություն Սարգսյանի հետ բարև ձեզ նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար խնդրում եմ նախ ներկայացնեք թե ինչպես ստեղծվեց կազմակերպությունը եւ ինչը պատճառ հանդիսացավ շնորհակալություն հրավերելու համար ես Վանաձոր ներկայացել եմ որպես մեկ այլ մասնաճյուղի լուրը մարզային տնօրեն, այնուհետև ես ինքս ստեղծեցի Ֆրիդտյոֆ Նանսենի անվան մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ես մասնագիտությամբ իրավաբան չեմ, շնորհակալ, բայց ցանկացած գործին մեկ ամիս հետո ես կարողանամ շատ լավ ընդունանալ և կարողանալ աշխատել։ Ուրեմն պատճառը ինչ է հանդիսացա, որ հենց իրավունքների պաշտպանության հետ կապված կազմակերպությունը։ Ես ազատ անմարդիկ եմ եղել, եղել եմ մի կուսակցության անդամ, որ անդհատ ընդդիմություն իշխանության դեմ ինչի համար, որ մարդկանց տեսնում էին, հեղաստում էին, թե ոստիկանության աշխատող կլիներ, թե հարկայինի, իմ անմիջականությունը պետք է լիներ, իմ խառնվածությունը պետք է լիներ։ Եվ հետո ստացվեց, հանդիպեցի մի օր մի կազմակերպության նախագահի Երևանում, ասաց դու լոռու մարզում ահագին բարեկամներ ծանոթներ ունես։ Արի մեր մասնաճյուղի տնօրենն է եղել մարզային։ Տարին չլրացած ես փոխեցի, որտեղ տեսա այն չէր, այն կազմակերպությունը չէ, որը կարող եմ շարունակել։ Եվ ես արդեն ունեի այդ ժամանակ մոտ 70 անդամներ, ստեղծեցինք մենք մերը։ Նանսենի անվան, իսկ ինչի համար Նանսենի անվան, 25 թվականին Ֆրիդտյոֆ Նանսենը, երբ որ այցելում է Հայաստան, հանդիպում ունենում բամբակ գործարանի աշխատողների հետ, թարգմանը չսխալար, թարգմանում իսկ պապս ասենք լինելով եվրոպական ուսում ստացած, 7 լեզուներ իմացած, գերմաներեն պատասխանում են, որ դեր թարգմանը չսխալա թարգմանում։ Ու զարմանան, թե սուպեր, նայած բուշլատով, հին շորերով, յուղոտ ու մեկը գերմաներեն խոսում է, փորձում է ֆրանսերեն խոսել, պապս պատասխանում է նորից, ու հանդիպում է ունենում, ու ասում է, ես անպայման գգամ ձեր գյուղը, հաջորդ օրը, դա փաստ է, Արզումանյանի, Նանսենի և Հայաստանի գրքում, տատս արդեն 15-16 տարեկան, երեխան գիրկը, դիմավորում են Նանսենին, դիմավորում են, ու մի փոքրիկ սիմվոլիկ նշան, որը մինչև 70 թվականները պլաստմասայից դա կար, դա քայքայվեց, մեր ընտանիքում ասենք Ֆրիդտյոֆ Նանսեն ազգացողությունը միշտ եղել է, և այդ առիթով մտածում էի անդադ, կարդում էի Նանսենի մասին, թե նրա վրա այս ձևի մարդ լինի, այսքան ամբողջ աշխարհին 300,000-ից ավել անձնագրեր հայ ժողովրդի համար, ես նրան դասում եմ մեր այսօրվա մեր Անդրանիկի, Գևորգ Չավուշի և մյուս հերոսների հետ քան հայ փրկելու պահով։ Դա եղել պատճառը, որ փոխեցինք Նանսենի անունով։ Իսկ կազմակերպությունը ինչ խնդիրներ է գերազանցապես լուծում։ Ցանկացած։ Մի փոքր մանրամասնեիք նախ, որ խնդիրներ են գերակշռում։ Այս վերջի 8 տարին զինվորների հարցերով եմ զբաղվում։ Բայց ցանկացած դիմում բողոքի դեպքում պարտադիր զբաղվում ենք։ Երբեմն ես որ ասում եմ, մենք գործնական միջամտություն պատասխանում եմ, գործնական միջամտությունը որն է, անմիջապես գնում եմ, տեսնում եմ տվյալ հիմնարկի տնօրենին կամ վարչության պետին կամ նախարարին, գրություն ուղարկելուց հետո, եթե պատասխանը չի գալի, չեմ սպասում, դե կամ պատասխանել են ոչ այն ձևը, որը որ պետք էր ասենք իրական պատկերը լիներ, անմիջապես մասնակցում եմ գործնական ձևով։ Բանակից խոսեցին, երբվանից եք սկսել զբաղվել բանակում արկախնդրով։ Ուրեմն 2003 թվականին մեր կազմակերպությունը և զինվոր օրենք կազմակերպությունը Մարգարիտ Խաչատրյանը այդ ժամանակ ասենք նախագահ կազմակերպության, մենք երկուսով ստեղծեցինք արդարադատական նախարարությունում միություն։ Այդ միությունով այդ ժամանակ պաշտպանության նախարարը Սերժ Սարգսյանն էր, տեսավ մեր գործունեությունը,
իրավունք տվեց, հատուկ որոշում ուարկեց բոլոր զորամասերին, որ իրավունք ունեն ստուգայցներ կատարել զորամասերում։ Ու այդ որոշումը ամեն տարի շնորհակալաբար փոխվում է, թարմացվում է եւ մենք իրավունք ունենք զորամասեր մտնել։ Ո՞րն է նպատակը եւ հիմնականում ի՞նչ է տալիս սա զինվորին։ Զինվորին ուժ է տալի։ Զինվորի կարոտից, ինչ որ պիպա կարոտից կտրվում է։ Զինվորի խնդիրները լուծվում է։ Դա չեն կարող բոլորին միանշանակ ասել, որ բոլոր մեր բանակը պես բանակ չկա։ Չէ, այդպես բան գոյություն չունի։ Ընտանիքում էլ կա ամեն ինչը։ Հայր ու տղա են իրար հետ վիճում։ Ընտանիքի անդամներով են իրար հետ վիճաբանվում։ Որ մնաց, որ բանակում տարբեր ընտանիքի երեխաները իրար հետ չվիճաբանվեն։ Ինչ պարբերականությամբ եք այցելում այս երկար։ Տարին երկու անգամ, երեք անգամ Լեռնային Ղարաբաղ, իսկ մնացած ժամանակ անթատ Հայաստանի տարածքներում, զորամասերում։ Դա կլինի հոսպիտալ, կլինի ռազմական մեկուսարանը, քնչական բանը, դատերին եք մասնակցում դիտորդի կարգավիճակով, ինչը վերաբերում է զինվորին, մենք կանք։ Իսկ ընդհանուր առմամբ խնդիրներն ինչպիսին են այս տարիների ընթացքում, առավել գերակշիռ որոնք են։ Խնդիրները պետք է մի քիչ մեկ շատ հեռվից գանք։ Սկզբնական պահը շատ վատ էր, երբ որ զինվորը զուգան էր մաքրում։ Այդ ժամանակ Սերժ Սարգսյանն էր նախարարը, մենք ստիպեցինք, որ պետք է զինվորը զուգարան չմաքրի, քանի որ անուն էին դնում զինվորները, որ զուգարան էր մաքրում, և տանից ինքնակեղումները շատ էր լինում, 200 մինչև տարին զինվոր էր մահանում, ոչ թե մի անդրանից, այսինք թիվը շատ մեծ էր, ստորացում էր կատարվում, ով զուգարան էր մաքրում, վերջ, գողականը շատ ուժեղ էր զորամասերում։ Ու կարողացանք Սերժ Սարգսյանի ժամանակը մենք փոխեցինք, որ լինեն տեխնիկական աշխատողներ։ Դրա հաջորդ տարին, եթե մեկը փորձում էր զինվորի զուգարան մաքրել տալու, աշխատավարձից զրկվում էր 2-3 ամսով։ 2-3 նկատողությունից հետո զինվորին թե զուգարան մաքրել էր տվել սպան։ Պատասխանատվության էր ենթարկվում։ Իսկ մնացած բարարումներով, ասենք, ծեծա եղել, նկատել ենք, հիվանդ է եղել, մենք եթե ասենք այդ ժամանակ չհասնեինք այդ զորամաս, ստոմատոլոգը ամբողջ մի զորամասի ծառայության պետնա, բուս ծառայության պետնա, յոթը պետք է պահեն, նոր ուղարկեն, պարզբանը, որ նրա չէր կարող։ Իսկ մեր հանձնախմբի հետ կան նաև բժիշկներ, որ անմիջապես կարողանում են հասկանալ, թե ինչ է կատարվում, տեղափոխել Երևան։ Եղել է պա, որ հանդիպել ենք այն ժամանակ, որ վիրավոր է եղել սամանի վրա, մեր միջնորդությունն է եղել, որ շտապ վերտալյոտ է իջացվել, ուղարկվել է, կյանքը փրկվել է զինվորի։ Ես ճաշանի, ես միշտ ուգել եմ պարենային և շարային ծառայությունները, ինչի համար արձակուրդ չի գնացել, պատասխան տվեք, ինչի համար պակաս, ինչքան ժամանակ հետո պետք է լրացնեք։ Հանդիպել եմ ծեծին, որ սպան ծեծերուց եղել զինվորին, դա ասենք տարիներ անցել, և ընտանիքի անդամներով հետո չոքեչոք գալու ներողություն խնդրելով, որ մի բողոքարկեք, էլ չի կրկնվի, ասենք հեռացի բանակից տուն, ամենաճիշտ է։ Ուղղակի տարբերություն իսկ կազմակերպությունների մենք չենք տալիս մամուլին, մեզ ինչ է պետք էսօր մեր սահմանները պահելու։ Դե բոլորի փորձը ստացած, գիտեք, ինչքան սպաներ են նստած, ինչքան զինվորներ են այսօր դատապարտված, ինչ է ստացվում, բաներ կան, որ կարելի է հաշտեցնել, ոնց որ ասենք, մենք եթե գնում ենք զորամաս, տանում ենք պարտադիր համույթ, զորական համույթն է պաշտպանության նախարարության, նաև մենք երկրներ ենք տանում մեր հետ, շատ լավ ուրախանում են զինվորները, լավ պարողները ժամացույցներ են ստանում, արձակուրդ են ստանում լավ պարողները։ Ու Մարգարիտայի խոսքը նաև, որ վերջում անդադ խնդրելով, որ անգամ ինձ սենց պահով ասկսան, ձեր ձեռքի տեղ ձեր ոտքը լվանամ, ջուրը խմեմ, մենակ իրար հետ ներողամիտ եղեք, հիշեք, որ ձեզ տանը սպասում են, և շարունակաբար նման բառեր։
Ես ամիջապես ունեմ զինվորների մեջ շրջվել ու զրուցել։ Հա, ո՞նց են սպաները։ Ինչ են ասում։ Բայց ես ու սպանել արդեն պաշտպանության կարիքա զգում։ Ունենք լավ զինվորներ, շատ լավ զինվորներ, ունենք նաև վատ զինվորներ։ Ես մի դեպք էլ պատմեմ։ Զինվորը ուշանում է շարքից։ Գումարտակի ժամանակները ասում է ինձ մոտ, մոտենում է, շատ ոնց որ կարգն է ներկայանում է, որ ներողություն եմ խնդրում ու կամած դեմ դիմաց կանգնած սպային հայոյ եմ։ Սպան մի հատ ապտակ հասցնում է ամբողջ շարքի առաջ։ Ձեպում ասում է, ինչի համար ես խփում, ինչ եմ արել։ Նորից, որ հետ 7 մետր հեռավորության վրա զորքը շարված է, չեմ լսում։ Ավելի լավ հայոյ անքա տալի։ Սպան ոտկով է խփում արդեն։ Ստացվա ինչ, բոլորը տեսան, ամբողջ զորքով սպան դատապարտվում էր։ Այսինքն բարոյական տարբեր կատեգորիաների մարդիկ այստեղ կան։ Հա, այսօր սպանը մեր հոգեբանական դաստիարակությունը ինչի վրա է այսօր։ Հիմա զորամասերում արդեն կարելի ասել հայտնվել են հոգեբաներ, հոգևոր հայրեր, մատուրներ, արդեն բոլոր զորամասերում արդեն կան, դա էլ օգնություն է, մեծ փրկություն է։ Տեսնենք, թե զինվորները ինչ հաճախակի են մտնում դուրս գալի, ինչ որտեղ փոփոխություն է։ Հնարավոր չէ զորամասում, որ սպան կամ հրամանատարը կարողանա ամեն ինչ անել, որպեսզի նորմալ ընթանա ծառայությունը։ Անհնարին բան է։ Ինչ արդի քնեն իրենք ննջարաններում, զորանորդներում քնեն հետները, որ գիշեր իրա հետ միջապանում են։ Ինչ անի այդ սպան։ Այսինքն խնդիրը որտեղից է գալիս, ինչն ենք բաց թողել, դպրոցից, ընտանիքից։ Ընտանիք։ Ամեն ինչը մենք բերում ենք դպրոցի վրա, թե դպրոցն էլ պետք է զբաղվի։ Դպրոցը ինչո՞ւ զբաղվի։ Ընտանիքից պետք է երեխան փորձել դաստիարակել, բայց ո՞նց էր ես իմ տղաները, իմ եղբոր տղաները, քրոջս տղաները, խորհրդորս թողնել, բոլորը սահմանի վրա ենք ծառայել։ Սկսած մատաղիսով, եղնիկներով, բերդով, ամեն տեղ ոչ մեկը չի ծառայել ասֆալտի վրա։ Բայց ո՞նց ստացվում։ Քանի որ ես լինելով ազատամարտիկ, անթադ ներկայացնում էի։ Հիմա իշխանությունը վատն է, թե վատը չէ, բայց մեր պետությունն է։ Հետո կկարգավորվի։ Ինչ անենք, պետք է իշխանությանը բան առնել, ասենք, որ վատն է, լավ ենք, վատ ենք ապրում ենք այսօր։ Ինչ, փողը տալ ազատվել, գործեր սարքել, մոտիկ տեղ գցել, բա ու՞մ երեխու հաշվին պետք է գնաս ծառայես դու, տղա ջան։ Ու մի բան է շատ վատ անրանում, որ տեսեք, Հայաստանում ինչքան սպավոր գոյություն ունեն, այդքան էլ ամեն մեկը մի անհատար չէ, նա էլ իր մոր տղան է, նա թվում է, թե կարծես թե թշնամի լինի զինվորի համար, կամ որ իրոք թշնամի սպաներ էլ նաև, մեկը իր հարևանն ասում, որևէ զորամասում, որ ծառայելուց լինում, ընկերն ասում, բարեկամն ասում, այս երեխային տեր կամ ինչ է ստացվում։ Ամբողջությամբ ինչքան սպաներ կան, ամեն մեկը 5-6 զինվորի տեր կանգնելու է լինում։ Հովանավոր։ Հովանավոր է լինում։ Արձակուրդ, որ պետք է հաստի, ասենք, խրախուսանքով, երբեմն խրախուսանքով զինվորը չի գնում ծառայ արձակուրդ, գնում է ինչ-որ մի սպայի, մի ենթասպայի բարեկամը։ Այս մոտեցումը վաղուց է նստած մեր ժողովրդի մեջ, սրա հիմքերը որտեղից են գալիս եւ ինչպես անել, որ գոնե սա չէ, լավ ազգենք, անկախ մեր ծերություններով, ոչ գիտեմ ինչով, բայց մենք լավն ենք, դու ոչ մեկ չփորձեն։ Ես ես վերջերս մի մեծ մարդու հանդիպեցին, նախկին կոմունիստ, ինձ ասեց, Սարգսյան ջան, ասեց, մենք շատ վատ, դավաճ ջան, ոչ գիտեմ ես ինչ ազգենք, պատմություն ցույց տվել, ինչ կասեր, ես մի բան պատասխանեցի, ու մեջ ինչ կա, ընդալ տեսնում իր ազգի մեջ։ Ես տանուս սամանապակեցի, այսօր մարդիկ չարությամբ են լծված, չարությամբ ինչի համար, որտեղ չունեն աշխատատեղ, այսօր մարդու իրավունքները ոտնահարված է Հայաստանում, ես կասեի, եթե մարդը հասարակ իր կոմունալ ծախսերը չի կարողանում փակել, պարտքով պետք է փակի,
թե գազն են անջատում, լույսն են անջատում, ջուրն են անջատում, ինչի մասին են խոսքեր, որտեղ է պաշտպանված, դպրոցականներ ունի, հարազատներ ունի, ուզում է այցելել, ինչ որ նվերտաներ, չկա, ոչինչ չկա. Իսկ ընդհանուր առմամբ վերադառնանք, եթե բանակին, խոշոր առումով ինչ է փոխվել? Շատ բան է փոխվել. Ես հիշում եմ 2003 թվականից մինչ առ այսօր, թե զինվորների պահը, հագուստը, նրանց հիգենիան շատ շատ է փոփոխված. Այն գողական աշխարհը, որ մեկ զինվոր կարող էր ամբողջությամբ զորքին ոնց ուզենար շրջել և հրամանատարը չկարողանար, դրանք չկան այդ պահերը. Այսօր պոստեր բարձրացող զինվորը ունի իր առանցին սնունդը. Հաստում ասենք 15 հոգով պոստեր կանգնելու, խոսքի 300 գրամ, այդ 300 գրամը բաժանվում է ասենք 15 հոգի մեջ, շաքարավազն է, ամեն մեկը փոքր պակետով ինքն իրանը ստանում է, չկա մեկը, որ ասի մեկը շատ վերստի, մեկը քիչ վերստի, սնունդի մասին խոսք չկա. Եթե կա մի զինվոր, որ ասի մեր մոտ սնունդը վատ էր, դա հնարավոր բան չէ, կարող է մի օր վատ լինի. Պահեստները շատ լավ դասավորված են, առաջ խառը, լցրած, պիսուկն ու կարտոշկեն կողքի հետ, ջուրը գնում էր, հիմա անգամ քաշերն են գրած, ասենք ստացել է, տվել է ճաշարանին, հանձնել է պոստերին, տվել է մյուս մասնաճյուղերին, անմիջապես քաշերն են գրած, երբ պատմում ես, տեսնում ես կիլոն, կշռած դրածում։ Եթե խախտումն այնուամենայնիվ հայտնաբերեցիք, որոնք են հաջորդական քայլերը, ձեր կողմից քայլերը, հրամանատարին անմիջապես, եթե զինվորն է կատարել, թույլ ենք տալի, որ ուղվելու, խնդրում ենք թե ոստիկանությանը, թե հրամանատարությանը, թողեք թե ուղվի, ինչ կլի, տենց որ գցենք ամեն օր մի 5 զինվոր պետք է դատպի, հլա հաշպենք այդ մի զորամասից, հլա հաշպենք այդքան զորամասից, այդ ինչ է ստացվում, այդ ներողամտությունը, ուղղելու պահն է, դատել ամենահանգիստ բանն է, շատ է կարելի է դատել։ Ընդամենը 4 օր առաջ եմ եկել Լեռնային Ղարաբաղից Մարգարիտայի հետ, մեր հանձնախմբով եղել ենք, ես հարցը բարձրացրեցի, նաև ասենք, որ զինվորը ծառայում է սարերի մեջ, փորձել եք էքսկուրսիա տանել, ինքը գիտի որտեղ է գտնվում, բա այն սկզբի օրերին տարել ենք, հարցը բարձրացրեցինք արդեն, անգամ այցելեցինք 2000 տարվա, ասի տեսնեմ, թե որտեղ կարելի է, դե դադրիվանքով մշակույթը շատ մեծ է Ղարաբաղի, հետո 2000 տարեկան ծառը, Չինարի ծառը, 44 քառակուսի մետր, այս նման տեղեր տանելով, տեսարժան վայրեր տանելով, ինձ թվում է, որ մենք երևի ամսվա վերջ մտնելու ենք արդեն նախարարի մոտ, Սեյանու Հնանի, որ այդ հարցն են բարձրացնենք, որ էքսկուրսիաներ տանելու, ասենք զինվորին, գոներ 4 ամիս մեկ մի հատ էքսկուրսիա ծանոթացնել ամբողջ տարածքը, ագարակեն ծառայում ագարակից մեղրի չի տեսնում ինքը, թե մեղրի ինչ բան է, թե մինչև գափան հասցնեն հետ դարձնեն, որ իմանան, գիշերով տանում են, գիշերով էլ հետ են գնում, հեղա որ տարածքին ծանոթ չի արդեն, չունի գափան, չունի գորիսը, լավ տեղ էր, մի խոսքով։ Իսկ հիմնականում այն նշում եք, որ բարելավում կա այնուամենայնիվ տարիների ընթացքում, դեպքերն էլ նվազել են, բայց մամուլի էջերում հաճախ կարդում ենք սպանությունների, ինքնասպանությունների մասին, սա ի՞նչն է պատճառը, ավելի շատ են սկսել թափանցել բանակ, ավելի շատ է դուրս գալիս ինֆորմացիան, թե դեպքերն են շատացել իսկապես։ Ես երևի մի 300 դեպք գիտեմ, որ մամուլը չգիտի, ի՞նչ է ստացվելու, այդ ամբողջությամբ տայինք մամուլին մենք, բայց 300 դեպքը, եթե ծեծ է եղել, եթե այնքան հանգիստ է լուծվել, մահվան դեպք է եղել, առավոտյան տեսել են զինվորը կախարդան բարձրացած, այն ժամանակ, մենք այդ զինվորին անձամբ ես ճանաչելով, ես իմանալով այդ զինվորին, ու մամուլը սկսեց լսնել, սպաները կախել են,
պատմությունը վերջում եկավ հասավ նրան, որ ընդամենը 3000 գումարա վերցրել, դուր ինձ գումար, վաղը չեմ ինձ որ մերոնք գալիս են։ Չեկարգա վաղը չեմ ինձ որ չես կարան տալ, հաստատ պրոբլեմ չկա։ Մայրական հայվանքով պահ մայրա մեջ, եթե չբերեմ 3 օր հետո, քալի հաստման 3 օր ծնողները չեն գալի, շանկրած մեն, բայց դու հայվանք վերսեցիր քու վրա, դու մի ով ես, ժամն անցելը, դե լավ աղբեր ջան, փողը չենք ուզում, բայց դիմացի դու ով ես, այս 2 տարին ոնց ես ծառայելու, դու ես զորամասում, հավաստակությունից դուրս է գալի, ես ինչի տղա եմ ես ուրեմն, ստեղացի բոլորը ես իմ ձեռք նայեմ, կախել են իրան, սպաները կախել են, 3 ամսվա ծառայություն ունեն, դի կախել սպաները, կամ 10 օրվա գնացած չի դիմանում, տեսել եմ լացկան զինվորներ, առավոտը ծերիկում լացում են, չեն դիմանում, մամային զանգելով, պապային զանգելով, քերին զանգելով, հորողբորտուն զանգելով, թե իր անկերը սպա էր, կարող է ինձ օգնի, ես ինչ հարցում եմ, ինչ հարցում, շատ լացկան տղեր կունենք, ես որ գնամ ասում ամոթա, վաղ ամուսնանալու եք, անկողին ես մտնելու, տղա ջան դու, չես հիշելու այդ պահերը, որ դու լացելու ես, ես քեզ նկար հանդուրել եմ հիմա, ձև ես էլ հոգեբանության, թեկուզ կոպիտ է ստացվում, բայց ասենք տղական ձևն ես ներկայացնում իրան։ Իսկ բացառել հնարավոր չի ընդհանրապես, կամ գոնե մաքսիմումի հասցնել դեպքերի կրճատումը, կրճատումը ինչ մեխանիզմներ են պետք ցեզ դրա համար։ Չկա դες մեխանիզմ, եթե երբ որ ընտանիքի հարցերը կլուծում են բոլորի, այդ ժամանակ էլ ընդ ամեն ինչը նորմալ կգնա, ընտանիքից դուրս է գալի ծնողը բաժանված, քուր, եղբայր, կամ քուրն է բաժանված, կամ աղբերն է, պրոբլեմներով ապրում, անթատ ուղեղը մարդու հանգիստ չի, կամ զանգում ասում է, պարտքերը տվեցիք ձեր, տեսնեմ ես ինչ կարող եմ անել, 3000-4000 աշխատավարձ, որ ստանում են զինվորները, 20% վերցնում, ասում է, ես կտամ ձեր գումարը, մնամ այդ գումարի տակը։ Իսկ պետությունն ինչ դեր ունի այստեղ ընտանիքի առումով, մինչև բանակը պետությունը ոչ մի քաղաքացի ձևավորումն է ապահովի մարդկանց աշխատանքով, այդքան շատ հարգեն էլ չդնի, որ մարդիկ մի քիչ ազատ զգան, ինչ է ստացվում, ամեն քայլափոխին հարգ, օրենք, հա օրենքը մի հատ մի քիչ ազգայինին բերենք մոտեցնենք էլի, կամ ոսոր ճանապարհային ոստիկանության այդ տուգանքները, թոշակառու ստանում 30000, տուգանքը 40-50000 անոս մինչև տուգանքները լինում, ի՞նչ է նշանակում, այդ որտեղ ես տեսել այդ ձևի բան, եթե ես թոշակառու եմ, միանգամից սխալ փուլ տվեցի, ինձով է պահելու այդ մեկ ամիսը։ Իսկ որքանով է այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրազեկ իր իրավունքներին, չէ, ես կարծում եմ, կարողանում պաշտպանել իրենք իրենց, արդեն հա, ոնց որ զինվորն է պաշտպանում իրան, արդեն ես սպանում մի բան, որ խոսում, ասում դուք իրավունք չունեք սպանեն, էլ մեղք են, ես լավատես եմ, ես չեմ ուզում ինչ որ մեկին առանձնացնել, թե ասենք այս այս կողմն է, որ ասենք մեր վիճակն այսօր այս ձևի վատը, ամեն մեկս պետք է փորձենք ինչ-որ մի աշխատանքով կարողանանք օգնել, որ իշխանությունը ոտքի, պետությունը իշխանությունը չի, իշխանությունը ոտքի կանգնած է, իրանք իրանց բիզնեսն ունեն։ Իսկ ձեզ հանդիպող դեպքերում հիմնականում անիրազեկության պատճառով տեղի ունեցածները որքանով են, տոկոսային առումով տոկոս կազմում են որոշակի։ Ոչ են կազմում, հակին, ես կասեմ ընդամենը անցած տարվա մի դեպք, հենց ոստիկանության աշխատողները կանգնեցին, այսինքն միջոցառում էր Վանաձորում, ասենք հատուկ խումբ էր եկել Վանաձոր, որ կրակոստներ, չգիտեմ ինչեր էր եղել, երբ կանգնեցրել էին մի քաղաքացու իր ընտանիքով գնալուց, չէր կանգնեցնել ճանապարհային ոստիկանը, կանգնեցրել էր սև շորերով համազգեստով ոստիկանը, սպեցնազից, կամ հատուկ ճոգատի, չգիտեմ իրանք ոնց են կոչում, պատվանի չասրացրել, ինչ եղել, խես կանգնեցրել, որտեղ ոչ մեկ իրավունք չունի կանգնեցնելու, պետք է կանգնեցնի ճանապարհային ոստիկանը, նոր հետո մոտենա, թե քրեականի աշխատողնա, թե քնչականնա, փախոստա եղել, սպանություն եղել, մեկնա պետք է ստուգվի, բոլորի չի մեկնա, այսում գորացել էր վերածվել, մի գորային վրա, մեկնած քաշը գցել էին դուրս իրան, դեսակ ես կտանենք բաժին, կիմանաս, տարել էին բաժին,
սպիտակից էր տվյալ քաղաքը։ Զանգել են, ես Երևանում եմ, դեղից եկել եմ, հասել եմ, իրան բաց էին թողել, ու քաշքշել էին, հատկապես Երևան եկացած միջոցառում անցկացրած այսպես նազիր կամ հատուկ ճոկատի տղաները, ոստիկանության պետի մոտ եմ մտել, այսինքն եթե ես սա տայի անուն անունով, ժամ րոպեով, մամուլին տայ, ինչ էր ստացվելու, եթե բոլոր ոստիկանության աշխատողները ներողություն խնդրեցին տվյալ ազնվությունից, որ սխալ են կասկացել, չի կրկնվի, եթե ոստիկանության պետն ասում, ասում են նաև, խնդրում են, որ հանգարցակի Գասպարյանը չիմանա այդ մասին, ինչի մասին է խոսքը, որ չենք անելու էլ, ամեն ինչը պետք է մի անգամից օրենքով դատի տալու, չէ, մի քիչ մարդկային պահեք, թե ոստիկան կլինի, ես համել չեմ տեսել որևէ մի անգամ, որ զգուշացում են ճանապարհային ոստիկանների կողմից, որ զգուշացնած էլ միս անգամ տեղ չկանգնես, կամ արագեր ներում ենք, տենց բան գոյություն չունի, հենց մի անգամ ցույց մակ գրել, բայց ավելի շատ պետք է, որ օգնող մեխանիզմ լինի սա նաև քաղաքացին, չէ՞, օգնող մեխանիզմը ոնց կարող լինել, ասենք մարդը հնարավոր չէ, մարդը չգիտեմ ոնց ասեմ, միանգամից պատժիչ գործոնը պիտի առաջ չգա, առաջին հերթին նաև ապրես, մարդը փողոցում քայլում է, տեսնում ես դիմաց գալիս է, ժպտում է, տխրում է, խոսում է, ես ինչ ենք ասել մենք, մենք էլ ամբողջ այդքան պատերազմը անցանք, որ գանք այսօր տեսնենք մեր շեղումներով մեր ժողովրդին, չէ, շատ վատ է, կամ մեր ազատամարտիկների պահը ինչի վիճակի են ասել, կան սարքովի ազատամարտիկներ, որ այսօր լավ պոստեր էին նստած, իսկ իսկական ազատամարտիկներ, այ քաղաքում ես գիտեմ, ես Վանաձորից չլինելով, բայց ամենաշատը սիրում եմ Լոռին, Լոռը ընդհանրապես Վանաձորը, Ստեփանան 4-ի, որտեղ ես փոքրուց մեծացել եմ ստեղ, գիտեմ թե ինչ տղաներ կան, ինչ կռվով տղաներ են եղել, ինչ դար ձևով են ապրում նրանք, նրանց ուշադրություն դարձնող չկա, այդ հարցն ենք ուզում բարձրացնենք արդեն, ինչքան կարելի է, հերիք եղավ, չունեն մարտական ուղի, անցել են, իսկ մարդը մի երկու անգամ գնացել անտեղ, չգիտեմ հագուստ ա տարել, թե ինչ ա տարել, գեներալ ա ստանում մարդուն, ինչ առանձնահատկություններ ունի ես ձեզ հայկական ժողովրդավարությունը, ինչպիսին պիտի լինի և ինչպիսին կա այսօր, բարի, բարի լինի, ես այդքան շատ հավատացյալ չեմ, որ առուտիցիրիկուն աղոտկան եմ հաց ուտեմ, քնելուց էլ աղոտկան եմ նոր քնեմ, բայց պետք չէ չար լինելը, պետք է մեկը մյուսին հասնող, օգնող, եթե այսօր դու ինձ ասում ես ես մի հատ սենց մի բան ունեմ ծախ, այ գրեչս ուզում եմ վաճառեմ, շտապ ինձ գումար ա պետք, ես քո գրեչը չեմ վաճառեմ քո ասած գնով, որ նույն րոպեին կառնեմ, բայց ես տանեմ գին ավելացնում եմ ու քեզ չեղավ օգնեցի, թե ինձ ինչ շահույթն ա, այդ շահույթը այդ մեր տունը քանդեց, ամեն ինչ ինձ շահ ենք մանկալի, շուկայական հարաբերությունների անցումը, հա օգնելու պահը ուր մնաց մարդուն, չեմ փորձում հարազատ մնալ մեկը մյուսին, իսկ օրենքները որքանով են այսօր տեղայնացում և որքանով է հաշվի առնվում ազգային շահը այսօր, ազգային շահը ես այդքան շատ չեմ ասի, որ տեղ են տալի նրանք, քանի որ դեռ գոյություն ունի հոմոսեքսուալիստների, աղանդավորների, մարմնավաճառների չնեղացնելու պահերը, քանի որ համաշխարհային բանկ գոյություն ունի, թե փորձեն նեղացնել նրանց ծրագրերին, կդրի մեր ամբողջ ոտն ու ջուրը, որտեղից կարողանա այս մեր իշխանությունները օրենքով ինչ-որ կարողանան, օրինակ ես դեմ եմ, դեմ ինչին, երևույթին, բայց եթե նրանց հետ կապված հողային, գույքային, գումարային հարցեր լինի, անմիջապես կօգնեմ, կմիջամտեմ, եթե խախտվել ա նրանց իրավունքները, բայց օգնեմ, որ հոմոսեքսուալները շատանան, աղանդավորները շատանան, մարմնավաճառները շատանան, առանց այդ շատացել էլ, ինչ ունենք մենք, եղավ, վերջում կուզեմ մի քիչ լուսավոր ավարտ ունենայինք, վերջում ինչ կմաղթեք մեր հասարակության մեր հերոսներին, ես լավատես եմ, բնավորությամբ շատ բարի, ես գիտեմ, տեսնում եմ, զգում եմ, որ անպայման մի օր մի լավ առավոտ բացվելու է մեր ժողովրդին, և այդ բոլորը, որ գնում են
կվերադառնանել։ Թե անդադնտածենք այդ տեսնելով, թե ոնց կլինի, հնարավոր չէ, որ վերադառնան, ամեն օր ակնեմ, ոչինչ կվերադառնան, անհնարին է, որ հետ չգան։ Միևնույն է, հայրենիքս տեղ, արմատներս տեղ, արյունս տեղ է։ Ցանկանում եմ, որ մեր իշխանություններին լավ մտածելակերպ, խելոք մտածելակերպ, ազգային մտածելակերպ, պահեր իրան ժողովրդին, մեղկա մեր ժողովուրդը։ Շնորհակալություն պարոն Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Բարեկամներ, իսկ ես վերջում հիշեցնեմ, որ ժողովրդավարության և մարդու իրավունքների մեր հարթակում դատավորը ժողովուրդն է, ազնիվ գործեք արդար դատավճռի արժանանալու համար։ Կհանդիպենք։